Ներողություն եմ խնդրում։ Չէ, քրեական գործ է հարուցվել դատարանի որոշմամբ եկեղեցում տեղի ունեցած դեպքերի մասով։ Կիզակետում դուք եք, մտավախություն չունեք, որ մեղադրյալի աթոռին Ես մեղավոր կհայտնվեք։ չեմ, ինչով եմ մեղավոր։ Բա հրահրում էիք եկեղեցում, գլխավոր դերերում դուք էիք, Ամիսներ է անցել, ամիսներ։ Բայց հիմա դատարանի որոշմամբ, ներողություն եմ խնդրում, դատարանի Առաջի անգամ ձեզանից եմ։ Ամեն դեպքում նախաքննական մարմինը Ձեզանից եմ լսում։ Մտավախություն չունեք, որ կհայտնվեք մեղադրյալի աթոռին։ Իհարկե ոչ, ինչ եմ արել, որ մեղադրել է աթոռ։ Եկեղեցում հրահրում էիք, մարդկանց հորդորում էիք։ Եկեղեցում ընդհանրապես եմ հրահրել։ Որ նայեք, կտեսնեք, որ չեմ հրահրել, ընդհանրապես։ Բան չեմ Փաստերը արել կային, իսկական։ պարոն Դուրգարյան։ Չկա ոչ մի փաստ։ Ձեզ մեղավոր չեք զգում, շիրիմների վրա կանգնած էիք, Որ անընդհատ նայեք, հրահրում էիք, դուք Էջմիածին եղել եք։ Այո, ես անձամբ Ամբողջ եղել եմ։ Էջմիածինը գետինը շիրիմ է։ Ամբողջը կանգնած էին շիրիմների վրա։ Բոլորը։ Բայց ժողովուրդ։ հրահրում էիք, դռները խփում էիք, պարոն Դուրգարյան։ Ախր հենց հիմա դուք ախր չի եղել էլի տենց բան։ Եթե դուք ինձ ցույց կտաք, որ ես դուռ եմ խփել, Չէ, մարդկանց հրահրում էիք, Չէ, որպեսզի բացվեր նայեք նոր դուռը, դուք այո։ ասեցիք դուռ եմ խփել։ Լավ, ես ուղղում եմ իմ սխալը, հրահրում էին Ամեն մարդկանց, ինչն ասեն որպեսզի սխալ, ոչ մի բան էլ չեմ հրահրել։ Ես բոլորին ասում եմ, որ մարդկանց ուշքը գնում է, իմ ուշքն էլ էր գնում, որովհետև այնքան էին սխմվել մարդիկ։ Դրա համար նորից եմ կրկնում, այ ոնց որ նոր սխալվեցիք, ամենը սխալ է։ Դրա համար Դուք կարող էիք մեղավոր չեք, պարոն պարզապես Դուրգարյան։ Իհարկե մեղավոր չեմ։